Տարածքային կառավարման նախարարությունից տրանսպորտի վարչության պետն եմ Պապին Գալստյան։ Ես պայն ուղղակի քննարկում կա, մի հատ Արտուրի հետ երկու բառ խոսենք, լավ, լավ, հա։ Մարզպետը հիմա քննարկման վայրում է, հեսա պետք է մոտենանք, մի րոպե կներեք, քննարկում կա էլի այս պահին, հա, ուղղակի Նայիրի այս թեմայի հետ կապված, այո։ Ով հնարավոր է քննարկումից հետո կներեք Արտուր ոնց եք։ Մենք ծանոթ ենք։ Հա, մենք ծանոթ ենք, հա։ Այս պահին մարզպետի հետ էլ էինք քննարկման, խնդրեցին որ դուք էլ էլի մոտենաք, մի հատ քննարկումը շարունակենք։ Շատ լավ։ Մարզպետը հիմա ուր է գտնվում։ Եղվարդի համայնքապետարան։ Ուրեմն ես հանրության հետ խոսակցություն ունեցա։ Ուրեմն այսպիսի մի իրավիճակ է, խնդրում եմ դուք։ Ուզում եմ դուք էլ էլի անպայման մասնակից եք, դրա համար ենք։ Կարող եք ծանոթ, բարձրաձայն Տարածքային կառավարման նախարարությունից տրանսպորտի վարչության պետն եմ ես, Պապին Գալստյան։ Ահա, всё։ Ուրեմն նայեք իրավիճակը։ Ուղղակի Արտուրը մասնակցել էր այս վերջին մի քանի օրվա քննարկումներին, ուզում ենք որ սրան էլ մասնակցեր, այդ է իր, հա, ուզում ենք, ասեք։ Նայեք իրավիճակը ոնց է։ Ես ընդամենը հանդիսանում եմ այս պահին միջնորդ Քասախ համայնքի եւ կառավարության միջեւ։ Ես ձեր ասած պահանջը փոխանցեցի համայնքին։ Ժողովուրդ ջան, ձեր հետ առանձին կխոսամ, մի րոպե սպասեք, խոսամ, ձեր հետ առանձին կխոսամ։ Ես փոխանցեցի ձեր կարծիքը համայնքին։ Ուրեմն իրավիճակը հետեւյալն է։ Ես ձեզ հասկացա, կներեք մի հատ բան, հիմա նոր քննարկում է, այսինքն ինչ փոխանցել եք էդի մի կողմ, հիմա քննարկման բան նոր նյութ կար։ Ասում, մի վայրկյանից ես դա կվերջացնեմ։ Ուրեմն ինչ ենք մենք պայմանավորվել համայնքի հետ։ Ուրեմն ինչ լուծում որ մենք կունենանք, ես այդ լուծումը պետքա քննարկեմ հանրության հետ։ Եղվարդում այդ անել չեմ կարող։ Ես ուղղակի խնդրեցի պաշտոնատար անձանց ժամանեն համայնք, որպեսզի ես կարողանամ շփվել իմ համայնքի բնակչի հետ եւ որևէ բան հայտարարագիր, որևէ փաստաթուղթ ստորագրելուց կամ համաձայնվելու դեպքում Պետք չի այնտեղ բան ստորագրեք։ Ես ձեզ համաձայն եմ, բայց կարծիք իմանալ պարտավոր եմ, ուղղակի դա Հիմա առաջարկում ենք, հասկացա, մի հատ կլսեք ինձ։ Հիմա առաջարկում ենք գաք, ծանոթանաք, հետո գաք, համաձայնեցնեք, ձեր կարծիքն ասեք, համաձայն եք, համաձայն չեք, համաձայն չեք, Դուք ուզում եք հենց հիմա հանրության կարծիքը լսեք։ Դուք ուզում եք Հանրության կարծիքը լսել ենք, մենք տեղյակ ենք դա, լսել ենք, հա, մի քանի օր լսում ենք։ Ուրեմն խնդրում Հնարավոր է, քննարկում է, քննարկման արդյունքում հնարավոր է նոր առաջարկներ լինեն։ Համայնքի անունից խնդրում ենք պաշտոնատար անձանց, որպեսզի իրենք գան մեր մոտ։ Դուք հրաժարվում եք, այս պահին գաք այնտեղ քննարկման։ Ես չեմ հրաժարվում, հանրությունն է հրաժարվում, ճիշտ է։ Ասեք։ Ես էլ եմ ուզում մասնակցել մեր քննարկմանը, կարելի է, չէ՞, իմ կարծիքը հայտնել։ Ուրեմն ես ուզում եմ իմ Ուղղակի, լավ, կներեք, մի րոպե, կներեք, կներեք։ Ես իմ կարծիքը ուզում եմ ձեր հետ կիսեմ, այսօր ժողովուրդ ենք հավաքված, մենք մարզպետ ենք պահանջում, մենք համայնքապետ ենք պահանջում եւ ուզում ենք այդ ամբողջ խոսակցությունը այս փողոցից դուրս գանք, մտնենք մեր կուլտուրայի տուն, բոլորս միասին քննարկենք։ Նամանավանդ ես շատ ուրախ եմ, որ դուք տրանսպորտի կապի հետ շատ մոտ անձ եք, հենց այս կարգավիճակը դուք արդեն պետք է պատկերացնեք։ Սա գազելով եւ Ֆորդով գնալու գալու տրանսպորտ չի։